Testavormiți հետո, երբ որ անասնաբուժի մոտ ոչ մի ձև չի վերանում, հա, կասկածը որ այս կենդանին կարող է առողջ լինել, այս դեպքում երրորդ կետով, հա, այսինքն ինքը փուլ է անցնում, հասնում է էլազիա ապարատին։ Էլազիա ապարատի որոշումից հետո արդեն որոշվում է կենդանու ճակատագիրը։ 99.9% ճգնաժամկետությամբ մենք կարող ենք ստանալ իր արդյունքը։ Առողջ պատվաստված ու ստերջացված կենդանիները պետք է ապրեն ազատ, կարծում է կենդանասերների մի մասը, մյուսներն էլ պնդում են, պետք են նոր կացարաններ։ Համայնքային կազմակերպությունն այսօր մշակել է նաև որդեգրման նոր կարգ, որպեսզի կենդանիները հետագայում կրկին չհայտնվեն փողոցում, հայտնվելու դեպքում էլ գտնվեն տերերն ու պատասխանատվության ենթարկվեն։ Մի աչքի առաջ ծնողը երեխային ասում է՝ «Վերցու քարով խփի»։ Ասում եմ՝ «Բա հիմա եթե այդ շունը հարցակվի ձեր երեխայի վրա, ասելու եք շները կծում են»։ Տենց չի, այսինքն այդ հարցի լուծումը կրթվելով ու զարգանալով պետք է լինի։ Պետք է այսպես մոտենա շանը, որպեսի հոտոտի, առաջի հերթի։ Այսպես հոտոտ տալիս է ձեռքը հոտոտելու շանը։ Այ այսպես որ շանը մոտենում, աշան մոտ վախի զգացողություն է լինում եւ հնարավոր է թռնի, ինքնապաշտպանողական ռեակցիա։ Լինելու են միշտ մարդիկ, որոնք ասենք վերցնելու են, հետո դուրս են նետելու շանը։ Դրա համար պիտի լինի պարտադիր պետական ծրագիր, պիտի լինեն կացարաններ եւ պիտի լինի խստագույն օրենսդրություն նույն բուծողների համար, նույն պահողների համար, այսինքն որ մարդիկ շանը չվերաբերվեն ոնց որ խաղալիքին։ Քաղաքը դիտարկում է առանձին իր քաղաքային ոստիկանությունը ունի ստեղծելու, որ նաև այս տեսակի գործառույթները լինեն քաղաքային գործառույթներ։ Երևանում թափառող կենդանիների հետ կապված խնդիրները բազմաթիվ են։ Համայնքային իշխանություններն ու կենդանիների պաշտպանությամբ զբաղվող քաղաքացիները համակարծիք են օրենսդրական փոփոխությունների հարցում։ Փոխքաղաքապետը նաև ընդգծում է առաջնահերթ պետք է փոփոխվի ՀՈԱԿ-ի անվանումը, ոչ թե վնասազերծման, այլ խնամքի կենտրոն։ Բավականին արդյունավետ քննարկում ունեցանք, կարծում եմ, խոսեցինք լուծումների մասին մասնավորապես, որովհետև բոլորը հասկանում են, որ ընդհանուր համակարգային լուծումների կարիք կա, ունենք բացեր եւ օրենքում, ունենք խնդիր նոր կացարանների ստեղծման հետ կապված, ունենք նաեւ որոշակի հարցեր բարձրաձայնվեցին հանրային վերահսկողության, որը հուսով եմ այսուհետ մենք կրկին այդ լուծումները, որոնք որ առաջարկեցինք, ընդունելի կլինեն։ Վստահ եմ, որ համակարգային մոտեցման դեպքում մեզ Երևանում նվազագույնը խնդիրը ընդհանուր առմամբ հնարավոր կլինի լուծել։ Թափառող կենդանիների խնդիրը հնարավոր է լուծել, սակայն միայն հասարակության աջակցությամբ, ապահովելով պայմաններ կենդանիների և անվտանգ ու առողջ միջավայր հանրության համար։ Հանդիպումից հետո կացարանում պահվող շներից մեկը հանձնվեց որդեգրման։ Հանրահայտ արջուկն է Մասիվի, մեր տարածքում ապրել 1 տարի, հիմա արդեն գնում ենք տուն։